Օրեր առաջ Գյումրի քաղաքի բնակարաններից մեկում արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները հայտնաբերել են երկու դիմ։ Պարզվել է, որ նրանք մայր և որդի են, ովքեր Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանից եկել և բնակություն էին հաստատել Շիրակի մարզում։ Նախնական վարկածի համաձայն տեղի ունեցել Շմոլ գազի թունավորում։ Օրեր առաջ հենց այս բնակարանում է հայտնաբերվել 47-ամյա տղամարդու և 87-ամյա կնոջ դիմ։ Նախնական վարկածի համաձայն տեղի ունեցել գազի արտահոսք։ Մայիսի 9-ին ժամը 23:00-ի սահմաններում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ էր ստացվել, որ Գյումրի քաղաքի Համլետ Սարգսյան 4-րդ դրվանցքի տներից մեկում բնակիչները չեն արձագանքում դրանը և հեռախոսազանգերին։ Ժամանած փրկարարները բացելով տան դուռը հայտնաբերել են երկու դիմ։ Պարզվել է, որ մահացածները մայր և որդի Գրիգորյաններն են։ Ըստ տղամարդու նախկին կնոջ հայտնած տեղեկատվության, տուժողները Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանից եկել և բնակ ունեին հաստատել Շիրակի մարզում և ոչ մի ազգական չեն ունեցել։ Մորը հայտնաբերել են միջանցքում Ֆորթուն ննջասենյակում։ Դեպքի վայրին իրականացված մասնակից Գ. Գրիգորյանը հայտարարել է, որ Ա. Գրիգորյանը հանդեսացել է իր նախկին ամուսինը և 2022 թվականի մայիսի 8-ին վերջին անգամ ժամը 21:30-ի սահմաններում զրուցել է վերջինիս հետ, ամեն ինչ նորմալ է եղել։ Այնուհետև ժամը արդեն 2022 թվականի մայիսի 9-ի ժամը 12:30-ի սահմաններում նախկին ամուսնուն հաղորդագրություն է ուղարկել, սակայն հաղորդագրության պատասխան չի ստացել։ Ինչից անհանգստանալով հաջորդ օրը մոտավորապես ժամը 16:30-ի սահմաններում զանգահարել է հիշյալ բնակարան տան հարևանությամբ բնակվող քաղաքացուն, խնդրել է հետաքրքրվել ամուսնու և նախկին սկեսրոջ որբեսիությամբ։ Հարևանը գալով բնակարանի մոտ նկատել է, որ տան լույսերը միացված են։ Լսվել է նաև հեռուստացույցի ձայնը, սակայն արձագանքողներ չեն եղել և պատասխան զանգով տեղեկացրել է այդ մասին կնոջը։ Նույն օրը վերջինս ժամը 18:30-ի սահմաններում անհանգստացած վերադառնում է քաղաք Գյումրի, հայտնաբերում է, որ տան դուռը փակ է, ինչից հետո էլ զանգարում է ոստիկանություն և արդեն ոստիկանների մասնակցությամբ հայտնաբերում է, որ տանը մահացած վիճակում գտնում են իր նախկին ամուսինը և սկեսուրը։ Քնիչ Դավիթ Մարկարյանը պատմեց, որ դեպքի վայրի զնության ժամանակ հեռուստացույցը դեռ միացված է եղել։ Փոխարենը անջատված է եղել գազի համար նախատեսված սարքը։ Նախնական վարկածի համաձայն տեղի է ունեցել Շմոլ գազի թունավորում։ Դեպքի վայրի զնությամբ պարզվել է, որ տվյալ ննջասենյակում առկա է եղել ինքնաշեն գազի սարք, որի վրա առկա է եղել նաև մետաղյա կացա, իսկ կացայում էլ առկա եղել վառված սնունդի հետքեր։ Ըստ նախաքննությամբ ձեռբերված տվյալների, նախնական վարկած կա, որ հնարավոր է, որ մահացած լինեն գազի արտահոսքի հետևանքով։ Բնակարանում հայտնաբերվել է նաև շան անշնչացած մարմին։ Արգրավել են գազաֆիկացման պայմանագրերը, ներտնային կազմակերպությունից իրենց տան այցելություններից կազմված արձանագրությունները։ Ներկայումս նշանակված է դատաբժշկական փորձաքննություն, հասկանալու համար, թե տվյալ անձի Գ. Գրիգորյանը և Ա. Գրիգորյանը ինչի պատճառով են մահացած։ Համենայն դեպս դեպքի վարի զնությամբ դիակների վրա մարմնական վնասվածքներ կամ բռնության այլ հետքեր չեն հայտնաբերվել։ Նախաքննական մարմինը պարզել է նաև, որ մահացած տղամարդը նախկինում աշխատել է գազի գրասենյակում։ Նշանակվելու է նաև տեխնիկական փորձաքննություն նախնական վարկածը հաստատելու կամ հերքելու համար։ Նախաքննությունը շարունակվում է։